Բայց եթե դու կարաս 200,000 մարդ անես, ես քեզ ասեմ 200,000 մարդ պետք չի, ռազի բողա։ Դու 30,000 հոգի հան, ես զանգեմ խնդրեմ Արտակ Գալստանին, ասեմ դու էլ հելի իջի արի միացի։ Այս մարդը ուզում է իշխանապողություն անի։ Բայց իշխանապողություն ես ուզում անես, ո՞ւմ ես ուզում բերես։ Այնց ինձ հետաքրքրի լավ։ Ովքեր են գալու եւ ինչպիսին է լինելու քո քաղաքական ճանապարհը։ Որի մասին դու չես խոսում, առհասարակ։ Պատժվելու են նախկինները, այս անգամ արդեն եւ այս նախկինները եւ այն նախկինները, թե ոչ։ Այդ էլ է հարց։ Որովհետեւ այսօր նույն Վանեցյանը նման, լավ, հələ Վանեցյանին մենք թողանք բանը մի կողմ, որը խփում է, ասում է, ոտը խփեմ գեդին 200,000 մարդ կնի։ Բա խփիթը դուրս գա։ Ոտը տես խփամ, որը տես խփամ, ինչ տես խփամ։ Աղբեր դու խփիթը 50,000 ներ։ Չկա, նեմա։ Այն որ նախկիններ բան կոչվածները մտել են սրանց որիցակը, դրա մասին ոչ մի խոսք։ Իհարկե հիմա դու պիտի գաս քո որիցակը պիտի բան մտնել, իդոգու նույն իրավիճակ։ Այսօր նայում ես թե Ադրբեջանը ինչ թափով իր շինարական աշխատանքները բան կատարում, քելբաջարում եւ իստիսույում։ Թունել, մունել, ճանապարհ, կանալ, մանալ, այն է ուղարկել են որտեղ Telegram կանալ։ 30 տարի ձեր տիրապետության տակ գտնվող տարածքում նախկինների եւ ներկաների ոչ մի նորմալ շինարական աշխատանք տեղի չունեցա, որովհետեւ գիտեին, որ հանձնելու են։ Ինչի կառուցել են, ամարտը վեգոլը սիրուն սարքամալ։ Վադականալ, թունել, իստիսու, ճանապարհ, տրաս, այս, այն եւ այլն, նայեմ ասում ես ոդ։ Իսցինի խազային